Հանուն հոր, Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Այսօր մի կարճ հետաքրքիր նյութ ենք կարդալու միասին, սիրելիներ, հետո աղոթք ենք անելու, ինչպես ամեն անգամ։ Ընթերցվածը պետք է լինի Մարկոսի ավետարան 12-րդ գլուխ 12-րդ համարից։ Կայսրին տրվելի քարկը։ Նրանք հնար էին փնտրում Հիսուսին ձերբակալելու, որովհետև հասկացան, որ առակը իրենց վերաբերյալ ասաց։ Բայց ժողովրդից վախեցան, թողեցին նրան ու գնացին։ Քիչ վերև, որ կարդում ենք, Հիսուսը պատմում է մի առակ, մշակների առակը, սիրելիներ, եւ այս առակի մեջ պատմում է, որ այգու տերը հանձնում է մշակներին եւ գալիս է ժամանակը, երբ որ գիտեք այս առակը բարիկներից վերցնի, սպանում են, հետո որդուն է ուղարկում, ասում է մշակներն էլ ասում են, եկեք որդուն էլ սպանենք, այս ամեն բանը մնա մեզ։ Եվ ճիշտ այս առակի միջոցով Հիսուսը, երբ որ խոսում էր այս փարիսեցիները բան, հասկացան, որ իրենց համար էր ասում, եւ դրա համար է գրված 12 համար, ասում են նրանք, այսինքն այդ փարիսեցիները եւ այլն, ում արժե, որ Հիսուսը պատմեց այս առակը, ասում է նրանք հնար էին փնտրում Հիսուսին ձերբակալելու, որովհետև հասկացան, որ առակը իրենց էր վերաբերվում, եւ ասացին, ժողովրդից վախեցան, թողեցին նրան ու գնացին։ Հիսուսի մոտ ուղարկեցին փարիսեցիներից ու հերովդեսականներից ոմանց, որպեսի խոսքով նրան ծուղակը գցեն։ Ուրեմն, այս փարիսեցիները, հերովդեսականները, ճիշտ այդ ժամանակվա կարծես թե կրոնավոր, կրոնը ներկայացնող այդ առաջնորդներն են եւ պետական, այսպես ասած, որոշ գործիչներ, միասին համախմբված գալիս են Հիսուսի դեմ։ Գալիս են եւ փորձում են խոսքով բռնացնել իրեն։ Մեր կյանքի մեջ, սիրելի քույրեր, եղբայրներ, իրականության մեջ այս խոսքերը նաև մեզ էլ է շատ անգամ վերաբերվում, որովհետև մեր կողքը շատ հաճախ տեսնում ենք, մարդիկ են հայտնվում, հա, երբ որ մանավանդ մենք ճշմարտությունն ենք ասում, այդ մարդիկ փորձում են մեզ խոսքով բռնացնեն, հատուկ խոսքեր են ասում, հատուկ թեմաներ են բացում մեզ շուրջը, որ մենք խոսքով սայթակենք, ընկնենք եւ ասեն, հա, բա դու ինչ հավատացյալ ես, ինչ քրիստոնյա ես, որ այս ձև ես մտածում կամ այսպես ես ասում։ Ուրեմն ճիշտ Հիսուսին էլ իրանք նույն ձևով էին մոտենում, որովհետև ամեն անգամ առիթներ էին ման գալիս, որ Հիսուսին լրացնեն։ Եվ այս անգամ էլ որոշեցին խոսքով նրան ծուղակը գցեն։ Նրանք եկան եւ նենգամտորեն հարց էին տալիս Հիսուսին ու ասում. «Ես շատ կուզենամ, որ բոլորս միասին, սիրելի քույրեր, եղբայրներ, երբ որ մենք մեր սրտի մեջ հարցեր ենք ունենում, Աստծուն անկեղծ ուղենք այս հարցերը»։ Այս փարիսեցիները նենգամտորեն էին ու իրանք այդ հարցը չէին տալիս, իրանց հետաքրքիր չի, ինչ է, ինչ չի, իրանց նենգավոր չար սրտից բխած հարցեր էին ուզում ուղեին, որ բռնասնեին, ծուղակը գցեին, հա։ Կարևոր է այսօր մենք ինչ սրտով ենք Աստծուն հարց ուղում։ Մենք հարց ուղում ենք անկեղծ սրտով, որ Աստծուց պատասխան ստանան, թե մեր այդ ուղված հարցը այսպես նենգամիտ մի հարցա, որ կարծես թե դժգոհություն, ատելություն լինի Աստծուն, հա։ Ուրեմն ամեն մեկս պետք է զգուշ լինենք, թե ինչ հարց ենք ուղում մեր Տիրոջը։ Եվ ասում է սրանք էլ նենգամտորեն հարց էին տալիս Հիսուսին ու ասում. «Վարդապետ, գիտենք, որ արդարամիտ ես և որևէ մեկին հաճոյանալու հոգ չես անում, որովհետև մարդկանց միջև խտրականություն չես դնում, այլ ճշմարտությամբ Աստծո ճանապարհն ես ուսուցանում, արդ ասա մեզ»։ Ուրեմն սկզբից մոտենում են ոնց, գովելով իբր, «Այո, դուք շատ ընտիր խոսքեր եք ասում, շատ լավ բաներ եք ասում, դու վարդապետ ես, Հիսուս ջան», հա, հլը սրանց միտքը նայեք, ինչ ձև են մոտենում։ Բայց դրա տակ ուրիշ մի բան է թաքնված, և ուղում են իրենց հարցը. «Արդ ասա մեզ, օրինավոր է հարկ տալ Կայսրին, թե ոչ»։ Մարկոսի ավետարանի մեջ է միայն այս շարունակությունը գրած հարցի, շատ կոնկրետ, բայց մյուս ավետարանում, որ կարդում ենք, ասում է, «Օրինավոր է Կայսրին հարկ տալ, թե ոչ»։ Եվ այստեղ շարունակության մեջ ասում է,
տանք թե չտանք։ Այսինքն Հիսուսին փորձում են այնպիսի մի իրավիճակի մեջ դնեն, որ այս հարցը ինչը որ իրանք ուղում են, ընդամենը երկու բառ են ուզում լսել. Հա կամ չէ, այո թե ոչ, տալիս ենք թե չենք տալիս։ Ինչքան է եղել, չէ՞, մեր հետ երբեմն զրույցների մեջ էլ, չէ՞, մարդկանց ոնց որ կոնկրետ հարց ենք ուղում, ասում ենք հենց հիմա ասա, էսի էսպես է թե չէ, ուրիշ բաներ հենց մեզ մի ասա, կոնկրետ պատասխան են ակնկալում։ Ուրեմն տեսնում ենք, որ Հիսուս Քրիստոսը հետաքրքիր պատասխան է տալիս իրեն, շարնակելով, հեսա քիչ հետո նորից կանրադառնանք, Հիսուսը ասում է, հասկացավ նրանց կեղծավորությունը և ասաց, ինչու եք ինձ փորձում կեղծավորներ, ինձ մի դահեկան բերեք, որ տեսնեմ։ Ուրեմն Հիսուսին ուղված հարցը, եթե մտովի պատկերացնենք, Հիսուսը ասեր, օրինավոր չի կայսրին հարկ մի տվեք, ինչ կանեին, կմբոստանային էս մի կողմի կանգնած մարդիկ, չէ, այսինքն կայսրը կմտածեն, որ կայսրին ասում է հարկ մի տվեք, ուրեմն հրահրում է մարդկանց ըմբոստության կայսրի դեմ, երբ որ ասեր կայսրին հարկ տվեք հիմա, ասում եմ այո, ճիշտ է, տվեք, ասեին ուրեմն էսի մեր թշնամինը, հլը նայեք, կայսրը մեզ կեղեքում է, ուրեմն էս իրանց կողմից է, ժողովրդական լեզով ասած, ոնց որ հայտնվի երկու քարի արանքում, ինչ է պատասխանում մեր Տերը, ասում է, ինչու եք ինձ փորձում կեղծավորներ, ինձ մի դահեկան բերեք, որ տեսնեմ։ Այս խոսքից նաև շատ հայրեր ասում են, Հիսուսի մոտ տեսեք, անգամ փողել չկար, որ ունենար, իրա գրպանից կհաներ, ցույց կտար, բայց ասում է, հլը տվեք, ինձ մի դահեկան տվեք, տեսնեմ։ Եվ նրանք բերեցին, ապա նա ասաց, ումն է այս պատկերը կամ արձանագրությունը։ Նրանք ասացին, կայսրինը, այդ ժամանակ Տիբերիոս կայսրն էր, և այդ ժամանակ սիրելիներ, ուրեմն կայսրի կիսանդրիով, նկարով դրամի վրա, մի կողմը կայսրի դեմքն էր, հա, այդպես որպես օլիմպիական դափնե բանով պատկերված, մյուս կողմը կամ այդ կայսրի մոր, կամ է ինչ-որ աստծու պատկեր էր, հա, նկարված այդ կողմը, և Հիսուսը բերում ասում է, ցույց է տալի ճիշտ այդ կայսրով պատկերի կողմը, և ասում է, «Էսումն է»։ Նրանք ասացին, «Կայսրինը»։ Հիսուսն էլ պատասխան տվեց և ասեց նրանց, «Գնացեք և տվեք կայսրինը կայսրին, իսկ աստծունը աստծուն»։ Եվ այդ պատասխանից մնացին ապշած։ Հետաքրքիր է, որ այս մարդիկ, երբ որ Հիսուսին են մոտենում, մեկ հարց են տալիս, ասում է, «Կայսրին հարկ տանք թե չէ»։ Բայց Հիսուսը ոչ միայն այդ հարցին, այլ ավելացնում է նաև Աստծո գործոնը, ասում է, ինչը կայսրին է տվեք կայսրին, ինչը Աստծուն է տվեք Աստծուն։ Որովհետև այդ դրամի վրա կայսրինն էր, ասում է, «Էդի տվեք կայսրին»։ Մարդն էլ, աշխարի վրա ապրող մարդն էլ, որ իրա վրա Աստծո պատկերն է տրված, ասում է, չէ, որ Աստված էլ մեզ է ստեղծել իրա պատկերով ունեմանությամբ, մենք էլ պատկանում ենք Աստծուն, ինչը որ Աստծուն է տանք Աստծուն։ Այսօր ճիշտ այս խոսքերի վրա եմ ես ուզում մի փոքր սիրելիներ ծանրանանք, և Աստված ոնց որ փարիսեցիներին է ասում, այսօր նույն հարցը Տերը մեզ է ուղում։ Մենք այսօր մի ծանր վիճակի մեջ ենք հայտնված, որ ամեն մեկս շատ լուրջ պետք է մոտենանք Աստծուն և մեր կյանքերը քննենք մանավանդ այս օրերի մեջ, և Տերը այսօր մեզ այս հարցն է ուղում, ասում է, ինչը կայսրինն է տվեք Աստծուն, ինչը կայսրին, ինչը Աստծուն է տվեք Աստծուն։ Ինչն է կայսրինը, այսօր եթե նայենք մեր կյանքի մեջ։ Մենք այսօր բնակարանի հարկ ենք, չէ՞ տալիս, բանկում փող ենք վերցրել, ենթադրենք փող ես, չէ՞ տալիս, կարաս չտաս պետությանը, կարաս այդ հարկը չտաս, ինչ կլինի, կհրամայեն, կգանք ես կբռնեն, կդատեն, տուգանքների կենթարկվես և այլն, և մենք ինչ ենք անում։ Շատերը վախից, շատերը պարտաճանաչությունից, շատերը ինչ-որ բանից ելնելով, չէ, մտածում են շրջանցեն, որոշներն էլ ինչ են անում, ինչը կայսրինն է, տալիս են, չէ, մենք որպես քրիստոնյաներ, մենք միշտ լսել ենք, չէ, որպես հասարակության մեջ օրինապաշտ քաղաքացիներ, մենք պետք է պահենք այս բանը, չէ, մենք պետք է տանք,
վճար հոսանք ենք վառել, ի՞նչ ենք անում, վճարում ենք հոսանքի գինը։ Օգտվում ենք ինչ որ ծառայությունից, վճարում ենք եւ այլն, չէ՞։ Բայց ցավոք սրտի մենք շատերս մոռանում ենք, որ դե ասում ենք, եթե հանկարծ ես վարձը չտամ, ինձ ոստիկանություն կդիմեն, ինձ դատի կտան եւ այլն, եւ վախից դրծված անում ենք, բայց այն ինչ որ Աստված մեզ ասում այսօր, դե ինչ Աստուն է դել, դե Աստուն տուր, մենք Աստուն տալու մեջ թերանում ենք, սիրելի մեր։ Այո, մեղա Աստծո։ Մենք այսօր այս հարցը Աստված մեզ էլ է ասում, որ մենք մտածենք։ Մենք երբեմն մտահոգ ենք աշխարհին տալու բաների մեջ, ինչը կայսրին պետքա տանք, դրա մեջ կարծես թե անթերի ենք, շեշտեցի, միգուցե վախից դրտված, պարտաճանաչությունից դրտված, բայց մենք մոռանում ենք այն, ինչը որ Աստուն պետքա տանք, դա Աստուն չենք տալիս։ Իսկ ինչ պետքա մենք տանք Աստծուն, սիրելիներ։ Աստծուն տալու ամեն բանը նախ Աստծո խոսքով հայտնված ամես։ Ամեն մարդ իր սրտի մեջից գիտի, ամեն մարդու խիղճ իրան ասում է, ինչը նա Աստուն, ինչը նա Աստվածահաճո, ինչը չէ, որն ա մեղք, որը չէ։ Եվ առաջի բանը Աստված մեզանից այսօր ուզում ա մեր սրտերը, սիրելիներ։ Ավետարանը, երբ որ կարդում ենք, ասում է, ահա հիմա է փրկության ժամանակ, երբ որ ես լսում եմ ավետարանը, լսում եմ Աստուն դառնալու մասին, ես չմերժեմ, ես պետք է մոտենամ այդ կոչը լսելով, պետք է Աստուն մոտենամ։ Եվ այսօր Աստված ուզում է մեզանից յուրաքանչյուրի սիրտը, որ մենք նվիրենք մեր սիրտը Աստծուն, որ մենք թույլ տանք Աստված իր թագավորությունը Սուրբ Հոգու միջոցով մեր սրտերի մեջ տարածի, մեծացնի։ Եվ սա մեր անելիքն է։ Տեսեք, բառը շատ կարևոր բառ է գրած։ Հիսուսը ասում է, ուրեմն, գնացեք, ասում է, գնացեք, տվեք, կայսրինը կայսրին, տվեք։ Տվեք բառը նշանակում է իմ անելիք գործնա։ Ես պետք է անեմ։ Չպետք է սպասեմ Վարդան եղբայրը անի, բան, ես պետք է առաջինը անեմ։ Ասում է, տվեք։ Ինչը որ Աստուն է, տվեք Աստուն։ Ես գործնական, իմ կանքը լարելով պետք է գնամ այդ քայլին։ Աստված չի ուզում զորովից տված բաները, Աստված չի ուզում, որ մենք առանց հոժարության ենք գնում այս քայլին։ Աստված ուզում է, որ մենք հոժար սրտով մոտենանք, հոժար սրտով տանք։ Ինչը պետք է տանք Աստուն, որ չենք տալիս։ Մեր ժամանակը, մեր կյանքերը, մեր ունեցվածքը, ամեն բան ինքն է, չէ՞, ստեղծել մեզ։ Ինքն է, չէ՞, մենք իրա պատկերով ու նմանությամբ ենք ստեղծվել, ասում ենք, Տեր Աստված, սպասի, ես հլա անելիքներ ունեմ, ես գնում եմ իրա պատկերը, նմանությունը փչացնելու, ես գնում եմ իրա պատկերն ու նմանությունը վերցրած ինքն է գլուխ ապրելու, ոնց որ անառակ որդի։ Բայց Աստված մեզ այսօր կոչ է անում, Աստուն է, տվեք Աստուն, և մենք չենք ուզում տանք։ Ուրեմն, սիրելի քույրեր, եղբայրներ, այսօր մեր համար այս կոչը շատ կարևոր է, սիրելիներ, որ ինչքան մենք կրկնակի չափով մտահոգվում ենք, չգիտեմ, նեղ սրտվում ենք, վայս աշխարի մեջ այս հարցը, այս գործը ինչ պետք է անենք, դրանից առավել եւս մենք պետք է մտահոգվենք մեր կյանքերի մեջ, թե ինչ ենք տալիս Աստծուն կամ ինչու չենք տալիս Աստծուն։ Հետաքրքիր մի օրինակ նաև բերեմ մեր կյանքից, որ առօրյա կյանքի մեջ այսօր ամեն մեկս տարբեր ոլորտների մեջ աշխատում ենք, շփվում ենք եւ այլն, չէ՞։ Երբ որ գնում ենք աշխատանքի, մենք աշխատում ենք, պարտականություն ունենք, ես պետք է գնամ գործի, չուշանամ, չէ՞, աշխատեմ, սա եւ այլն։ Բայց երբ որ աշխատանքի միջավայր կլինի, պետական օրենք կլինի, չգիտեմ, ընտանեկան օրենք կլինի, ինչը որ հակառակվում է իմ տիրոջ ասած խոսքին, օրենքին, դրած կարգ ու կանոնին, ես էստեղ պետք է արդեն զգուշանամ։ Ես պետք է ավելի ում հաճեսնեմ Աստծուն, քան թե մարդկանց։ Ամեն բանով, օրինակ, երեխաների պարագանն ենք, երեխա ենք, չէ՞, մեզ թվում է, ինչ պետք է տամ Աստծուն, որ հասարակ մի բան, որ եթե ես իմ ծնողին չեմ խափում, իմ ծնողին հարգում եմ, իմ ընտանեկան պարտականությունները կատարում եմ, չէ՞, սա նույնպես Աստծուն տված մի պատիվ է, որովհետև Աստված ասում, որ մենք ինչ ձևով մեծանանք մեր ընտանիքների մեջ, չէ՞, Աստծո խոսքով, իրադրված օրենքներով,
մեզ ասում է պատվի հորդ մորը, չէ, այս պատվելով մենք դարձյալ Աստծուն ենք տալիս։ Այն ինչը որ Աստծուն պետք է տանք, թույլ չենք տալիս, որ Աստծո խոսքը գետին ընկնի։ Մենք պահելով իր կարգը, օրենքը Աստծուն հաճելի մի պատարակ ենք մատուցում այս առումով։ Երբ որ հարցը հասնում է մեղքին, հարցը հասնում է պղծությանը, մենք պետք է դեմ կանգնենք սիրելիներ։ Մենք պետք է ավելի Աստծուն հաճեսնենք։ Հիսուսը կրկնում է. Ինչը որ գնացեք, ասում է, տվեք կայսրինը կայսրին, Աստծունը Աստծուն։ Եվ այս հարցի վրա ասում է, ամենքը ապշած էին մնացել։ Շատ հաճախ, երբ որ մենք աղոթք ենք անում ու մարդկանց հետ զրուցում ենք, մեզ էլ Աստված հետաքրքիր իմաստություն է տալիս, այնպեսի պատասխան ենք տալիս, որ զարմանում ենք, ասում ենք, «Միթե ես ասեցի»։ Շատ հետաքրքիր է։ Եվ դրա համար Տերն էլ մեզ ինչ է ասում, ասում է, «Եթե ձեզ տանեն դատարաններ, երբ որ այդ հալածանքի ժամանակը լինի եւ այլն բան», ասում է, «Մի հոգմի արեք, ինչ պետք է ասեք»։ Ասում է, «Այդ պահին ձեզ կտրվի այն, ինչ որ պետք է ասեք դուք»։ Եվ դրա համար ինչ են մարդիկ նախանձում, ինչ են ուզում Հիսուսին սպանեն, որովհետև ճշմարտությունն էր խոսում։ Փարիսեցիները սկզբից գովում են եւ այդ գովասանքի մեջ տեսեք, լրիվ ճիշտ բաներ են ասում։ Վարդապետ, գիտենք, որ արդարամիտ ես, այո, Հիսուսը վարդապետ արդարամիտ է, որ ոչ մեկին հաճոանալու հոգ չես անում, որովհետև մարդկանց միջև խտրականություն չես դնում, այլ ճշմարտությամբ Աստծո ճանապարհն ես ուսուցանում։ Ովքեր էին այս խոսքերը ասում? Այն մարդիկ, որ իրենք էլ էին Աստծո ճանապարհը պետք է ուսուցանեն, բայց ճշմարիտ ուսուցանողին ինչի ես ուզում սպանես? Ասում է, ճշմարտությամբ Աստծո ճանապարհն ես ուսուցանում։ Արդ ասա մեզ, օրինավոր է կայսրին հարկ տալը, թե ոչ, ինչ զարմանալի է։ Այսինքն տեսնում ենք, թե Հիսուսը քանի անգամ այս փարիսեցիների կեղծավորությունը միշտ իրանց աչքի առաջ էր դնում։ Եվ այսօր մենք էլ մեր կյանքի մեջ, երբ որ ինչ-որ մեկին հաճոյանանք, ինչ-որ մեկին կեղծավորություններ անենք, մենք էլ ենք դառնում այս առումով փարիսեցիներ, սիրելիներ։ Բայց ես ուզում եմ, որ այսօրվա այս պարշ պատգամի մեջ մենք մտածենք, ինչն եմ տալիս ես կայսրին և Աստծունը Աստծուն, ոնց եմ ես վարվում։ Եվ ավելի շատ ես ուզում եմ, որ մենք կենտրոնանանք ես երկրորդ հատվածի վրա, ինչը Հիսուսը ասում է, Աստծուն ինչը պատկանում է տվեք Աստծուն։ Ես ուզում եմ, որ մենք մտածենք սրա շուրջ, սիրելիներ, մանավանդ այս օրերի մեջ, և երբեմն շատ մարդիկ ես խառնիճաղանջ, գիտեք, մեր հասարակությունը կարծես թե երկու մասի բաժանված լինի, և մեզ շատ անգամ ինձ այդպես հարց են տալիս, հը, ասում է, հիմա դու որ կողմից ես, ինչ ես եւ այլն, ասում եմ, հարգելիս, ես ճշմարտության կողմից եմ։ Եվ մեր եկեղեցու հայրերից մեկը հետաքրքիր խոսք է մեջ բերում, ասում է, երբեմն հասարակությունը կարա ինչ-որ բաներ պահանջի, ասի եւ այլն, և եկեղեցու կյանքի մեջ ինչ-որ գործառույթներ լինի, ասում է, շատ բաները անցողիկ են, բայց Աստծո խոսքը, Աստված ինքը ճշմարիտ է։ Ժողովուրդը մեծամասնության Բարաբային էլ ընտրեց, ինչ եղավ, սխալվեց։ Շատ-շատ դեպքեր են կարդում Աստծո խոսքի մեջ, տեսնում ենք, որ շատ սխալներ ա լինում, բայց մեր համար, որպես Աստծո զավակներ, շատ կարևոր է, որ մենք միշտ ընտրենք ճշմարտությունը, Աստծո խոսքով ապրենք մեր կյանքը, և մենք երբեք չենք սկալվի, եթե մենք կանգնենք Աստծո կողքը, սիրելիներ։ Եվ Տերը թող մեզ իմաստություն տա, որ մենք այս օրերի մեջ կարողանանք իրոք մարդկանց աչքի առջև սրբությամբ ապրել, ճշմարտությամբ ապրել, կարողանանք Աստծո ասած այդ խաղաղարարները լինենք, ասում է, Երանի խաղաղարարներին, որովհետև նրանք Աստծո որդիներ պիտի կոչվեն։ Ինչի մենք չենք ուզում այսպես ապրենք, սիրելիներ։ Ինչի համար պետք է մեր հասարակություն այս ծանր վիճակի մեջ հայտնվի։ Արդյոք չկա մեկը, որը կարողանա խաղացնի, հաշտեցնի, արդյոք չկա։ Իհարկե կա։ Դա Հիսուս Քրիստոսն է։ Եթե ամեն մեկս խոնարհվենք, մեր տիրոջ խոսքին լսենք, խաղաղություն կտիրի մեր ընտանիքների մեջ էլ, մեր հասարակության մեջ էլ և մեր պետության մեջ էլ։ Բայց ցավոք սրտի տեսնում ենք հակառակը, որ Սատանան էլ քնած չի ասում, մռնչացող առուծի պես ինչ անում, ասում է, պտտվում է ձեր կողքը, թե ում կուտա։ Դրա համար խոնարհվենք, դրա համար այն ինչը, որ Աստծուն ա, սիրելիներ, տանք Աստծուն, և հեշտ չափսոսանք, ինչ ենք տալիս Աստծուն։ Եվ ամենա առաջի բանը ասում ա, սիրելիներ,
ձեզ որպես կենթանի զոհ ընծայեք Աստծուն։ Մենք ամեն մեկս մեզ նվիրենք Աստծուն եւ Աստծո կամքով ու իրախոսքով կարողանանք այս երկրի վրա ապրել ու ընթանալ։ Տերը թող զորացնի ամենքիս իր անվան ու փառքի համար։ Ամեն։